Փարիլույս սիրելիներ, այսօր գիրագի 1 հունիսի 2014-ի առավոտյան տերունական աղոտկով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյագրոնական ծրագիրը։ Ընտրենք գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվներեն արժանապատիվ Տեր Կոմիտաս Քահանաթորոսյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ օրդվո եւ հոգվույն Սրբո, ամեն։ Սիրելի ավատացյալներ, այսօր մեր Տիրոջ եւ Փրկչի Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունից հետո 6-րդ կիրակին է, որը մեր եկեղեցու տոնացույցի համաձայն կոչվում է երկրորդ ծաղկազարդ։ Երկրորդ ծաղկազարդը, որը հիշեցումն է Քրիստոսի երկրորդ գալստյան, յուրաքանչյուր հավատացյալի դնում է հոգևոր այնպիսի մտնոլորտում, քաչալերելով մեր հավատքի ամրապնմանը, անհույսով, որ մոր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոս մեզ բաց պիտի չթողնի և դարձյալ պիտի գա փրկելու բոլոր նրանց, ովքեր իրենց փրկության հույսը դրին Աստծու և նրա ողորմածության վրա։ Այսօրվա ճաշու առաքելական ընթերցանությունը քաղված էր Հովաննես առաքյալի ընդհանրական առաջին ամակի 5-րդ գլխի 13-ից մինչև 21-րդ համարներից, որտեղ 14-րդ համարի մեջ առաքյալն այսպես է գրում. «Ուստի, համարցակ կերպով կդիմենք Աստծո այն վստահությամբ, որ երբ իր կամքին համաձայն բան խնդրենք, կլսի մեզի»։ Եվ երբ գիտենք, թե մեր խնդրանքները կլսի, գիտենք նաև, թե պիտի ստանանք ինչ որ կխնդրենք իրենից։ Հովաննես առաքյալը մեկ անգամ ևս շեշտը դնելով այս իրողության վրա, որ հավատացյալները համարձակ կերպով և վստահության դիմեն Աստծուն, երբ խնդրանք ունեն, բայց չմոռանանք և զգույշ լինեն, որ այդ խնդրանքը Աստծու կամքի համաձայն լինի և ոչ թե մեր անձնական շահի։ Ծաղկազարդի օրվա հոգևոր խորհրդածությունը հավատացյալին կտնի այնպիսի ընթացքի մեջ, որ նա ապրի ապաշխարության կյանքի ընթացքին միշտ պատրաստ լինելու տիրոջ երկրային թագավորությունը դիմավորելու։ Ահա անցել են 6 շաբաթներ Քրիստոսի հրաշափառ հարության տոնից։ Բարտեմես ինքնակնություն կատարել տեսնելու համար, թե որքանով ենք կարողացել մեր կյանքը պահել ճիշտ ընթացքի մեջ, որքանով ենք կարողացել ապրել իրական քրիստոնյայի կյանքով։
անցյալի շաբաթի մեր եկեղեցին տոնեց մեր տիրոպի չեփ փրչի Հիսուս Քրիստոսի համբարձման տոնը։ Մի դեպք կապված Քրիստոսի յանքին, որ պատահեց առաքյալների աչքի առջև։ Այն տոնը, որ Հիսուս իր փառավորյալ մարմնով երկինք բարձացավ եւ հոր աչք կողմը նստեց։ Համբարձումը տեղի ունեցավ Ձիթենյաց լեռան վրա առաքյալների աչքի առջև։ Այժմ այդ լերը կոչվում է համբարձման լեր։ Համբարձումից առաջ Քրիստոս առաքյալներին պատվերներ, հորդորներ տվեց, օրտնեց բոլորին եւ երկինք համբարձավ։ Քիչ հետո լուսավոր ամպ եկավ եւ նրանց ածկեց առաքյալների տեսողությունից։ Ինչ աշակերտները այլայլված երկինք նայում, երկու սպիտակազգեստ ռեշտակներ երևեցին եւ ասացին. Ով գալիացիներ, ինչու է կայնել եւ երկինք նայում։ Այդ Հիսուսը, որ երկինք համբարձավ, մի օր պիտի գա եւ պիտի տեսնեք նրա այնպես, ինչպես այսօր նրա երկինք համբառնալը տեսակ։ Սիրելի ավադացիալներ, երկրորդ ծաղկազարդի եւ համբարձման տոնի պատկամը շատ պարզ է յուրաքանչյուր ավադացիալի համար։ Առաքյալի պատկամն է, որ Աստծո վստահելով ապրենք մեր կյանքը, իսկ համբարձմանը պատրաստվենք հոգեպես դիմավորելու մեր Տիրոջ եւ Փրկչի Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյանը, հերացնելով մեր հոգիներից չարի եւ խավարի դառնությունը եւ նրա փոխարեն լսնենք Քրիստոսի լույսի քաղցրությունը։ Ամեն։ Գահաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Թեմիս Փարեխնամ առաջնորդ Բարձաշնոր Դերմուշյա Արքեպիսկոպոս Մարդիրոսյան այս շաբաթավերջին մեկնեցավ Վատիկան միանալու համար Մեծիդան Ընգիլիգիո Քահագալ Նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին Կաթողիկոսին, որ իր առաջին պաշտոնական այցելությունը պիտիտա Նորին Սրբություն Ֆրանսիս Պապին։ Նորին Սուրբ Օձության նշանակած պատվիրակության մաս կգազմեն Մեծիդան Ընգիլիգիո Կաթողիկոսության թեմերու առաջնորդներ եւ ազգայիններ։ Այցելությունը տեղի պիտի ունենա հունիսի 3-ին 6։ Առաջնորդ Սրբազան Հոր Գնգերանը Արևմտյան Մերթեմի ազգայիններեն փաղկացած պատվիրակությունը։ Այս շաբթվան ընթացքին ազգային առաջնորդարանի թիվանեն լույս տեսավ հետևյալ հաղորդակցությունը։ Արևմտյան թիմի ազգային երեսփոխանական ժողովի 43-րդ նստաշրջանին ընդրված գրոնական ժողովը առաջնորդ Սրբազան Հոր նախագահությամբ ազգային առաջնորդարանին մեջ 3-7-ի 27 մայիսին գումարած իր անդրանիկ նիստին ընդրեց իր թիվանը հետևյալ գազմով. Քերաբադիվ Դերմիրոն Ձայրակույն Վարդապետ Ազնիկյան Ադենապետ, Արժանաբադիվ Դերվիքեն Ավակ Քահանա Վասիլյան փոխ Ադենապետ, Արժանաբադիվ Դեր Քարեքին Քահանա Բեդուրյան Ադենաթբիր, Արժանաբադիվ Դեր Վասկեն Քահանա Ատմաջյան Խորհրդական, Արժանաբադիվ Դեր Ռազմիկ Քահանա Խաչատուրյան Խորհրդական, Արժանաբադիվ Դեր Արդակ Քահանա Դեմիրջյան Խորհրդական եւ Արժանաբադիվ Դեր Բողոս Քահանա Բալթայան Խորհրդական։ Նորընդիր գրոնական ժողովը իր նիստի ընթացքին հանգամանորեն անդրադարձավ երեսփոխանական ժողովեն փխած հարցերուն, թելադրություններուն եւ առաջարկներուն։ Նշենք նաեւ, թե հետ նորընդիր ազգային վարչության անդրանիկ նիստին ու թիվանի ընտրությամբ պիտի գումարվի թեմիս առաջին խարն ժողովը, որուն ընթացքին երեսփոխանական ժողովեն փխած հարցերուն առնչությամբ աշխատանքային ծրագիր պիտի մշակվի։ Անցյալ գիրագի առաջնորդ Սրբազանին դնորինումով Հանրապետական մախտանք եւ հայկական երակույն թրոշի օրդնության արարողություն կատարվեցավ մեր բոլոր եկեղեցիներում մեջ։ Հավարդ Սուրբ Պատարագի հատուկ հոգեհանգիստ կատարվեցավ Սարդարաբադի, Ղարաքիլիսեի, Փաշաբարանի եւ Հանրապետության գերդումին համարմղված բոլոր հերոսամարտերուն զոհված նահատակներուն հիշադակին։ Առաջնորդ Սրբազանը հանդիսաբերեց Փասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո Սուրբ Պատարագին, նախակահեց Հանրապետական մախտանքի արարողության ու հոգեհանգստյան պաշտոնին
եւ փոխանցեց օրվան խորհուրդը ներկայացնող իր պատգամը։ Հետևինք արարողության։ Ասկովին գերգրվակ ենք կեզի,
Եվ կփառավորենք քո բանձարի սուրբ անունդ, որ հոգեբես զորացուցիր եւ քո դեմնեցիր մեր քաչարի զավակները, որոնք քո հայրականոք մութիանդ եւ քդութիանդ աբավինելով, բադերազմի գրագին մեջ նետվեցան եւ հայոց աշխարհին, հայաստանյայց առաքելական սուրբ եկեղեցիին եւ հայոց ժողովրդին քոյությունը եւ հավերժացում աբահովեցին եւ երաշխավորեցին։ Դեր Լսե մեր ամենուն աղաչանքը եւ զորացուր, աջեցուր եւ անսասան բահե քու փառութիամբը վերագանդնած հայոց հանրապետությունը։ Օրն է անոր երակույն թրոշը, նվիրական այս նշանը, օրն է բոլոր անոնք, որոնք մեր հայրենիք իշխանության բավասխանադրության կոչված են, Եվ անոն շնորհք իմաստություն եւ խոհեմություն բարգեւե, որպեսի խոհական իմաստության եւ արդարության առաջնորդեն եւ գարավարեն արդարության եւ խաղաղության այնքան ծարավի մեր ժողովուրդը, մեր զորավարներուն, զորականներուն եւ զինվորներուն քաջության եւ արության ոգի բարգեւե, մեր մեծ սրբության եւ ըսկոնության սեր եւ իմաստություն արմատացուր, հոժանական գալարուն համար մեր բարդավորությունները Եմ մեր ասքին օգտակար բոլոր աշխատանքները, բոլորի սրդերում մեջ աղբերացուր մարդասիրության եւ ասկասիրության ըսկացումը, երգարե ամենազոր աչդ եւ օրն է մեր ասմու Հայաստանյայց հարակելական սուրբ եկեղեցին, օրն է մեր հայրենի երգիր Հայաստանը, եւ վերաթացուր մեզի մեր հայրենուն սրբազան արինով մշտապես որոգված փնաշխարը, օրն է ու սրբե մեր եկեղեցիներն ու վանքերը, ուսումնարաններն ու մարդասիրական հաստատությունները, եւ մեր քդության հարգերը, եւ թունինքդ բավանե մեր հայրենիքին սահմանները, ով Հայաստանյայց հարակելական սուրբ եկեղեցի, մայր մեր բաշտելի, որ այնքան թարավոր մեզ ակուբ քրգիտ մեջ սնուցիր, եւ սուրբ ավետարանի գաթինդ մեջ են մեզի փրկության հույս եւ հավատ չամբեցիր, հուզոցիդ մեջ անաղարտ պայելով մեր հայրենուն փարքերուն հիշադակներն ու Ավանդները եւ մեծության եւ զորության խորհրդանիշները, մեր ոգեբոր եւ մշակութային արժեքները, ազգային եւ գրոնական հույսերուն ցգտումները, իր ցեռու դենչերը ցնձա եւ ուրախներ, եւ դուք ժողովուրդ հայոց, հայ գիորդիներ, Հայաստանյայց առաքելական եկեղեցու սուրբ ավազանեն վերածնածներ եւ շնորհքի արժանացածներ, հույսի եւ հավատքի զենքերով զինվեցեք, Եվ ձեր գլուխը դրեք քաջության եւ արուքյան սաղավար, եւ առաջ նետվեցեք հաղթական ամբարդելի փարավորելով դվիճ աղթության ամենասուրբ երրորդությունը, հայրը որդին եւ սուրբ հոգին, այժմ եւ միշտեւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սուրբ խաչի սաճես ծուգս դեր, զի սովա փրկեց ձեզ մեզի միած, եւ գեցուցե շնորհիվ ողության երու, ամենագալ դրասված վեր գեցո եւ ողմիա։ Բաբանի չէ ույս հավատացելոց Քրիստոս ասված մեր, Բահյա, բահվանյա եւ օրդյա, ձածկը հայոց եկեցի Հայաստանյայց, զաշխարն Հայաստանը զանաբերությունն մեր, ըստ հրոշն ազգային երակույն, եւ ըստ հավատով ժողովուրդն ի Հայաստան եւ իսկյուրս աշխարհին Թովանյա սուրբ եւ պատվական խաչի ընդգովի խաղաղության, փրկի ազատյա հերևելի եւ աներևույթ ճշտամիած, արժանավոր Յակոբության փառավոր ըսկերն թորեն ծրբողույթ, Այժմ եւ միշտեւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Yeah.
մեջ մենք բոլորս պիտի հիշենք այն բոլոր նվիրյալ զավակներ այս հյուրընկալ երկրին, որոնք իրենց կյանքը զոհեցին այս երկրի անկախության, ազատության և մարդկային իրավունքներու համար աշխարհի ամբողջ տարածքին։ Երբ ամերիկյան աշխարհը վաղը պիտի խոնարհի նահատակած օրվան առիթով բոլոր նահատակված զոհեր վիշապաքին, մենք էլ մեր հարգանքը կուտանք անոնց և գաղթենք, որ երկնավոր դերը երանական հանքի շնորհ է բոլոր զոհվածներուն։ Սիրելիներ, 96 տարիներ առաջ ծնունդ առած Հայաստանի Հանրապետությունը հաստատեց այնպիսի հիմեր, որոնք մինչև այսօր ալ գմանան անսասան ու գնպաստեն մեր իրագործումներու գերդումին։ Այդ օրերուն էր, որ մենք ունեցանք մեր ազգային պետության գլխավոր խորհրդանիշները, երակույն քրոշը, զինանշանը և քայլերգը։ Այդ օրերուն էր, որ հիմը տրվեց ազգային բանակին, պետական համալսարանին ու վերակազմավորվեցան մեր մշակութային կյանքի կառույցները։ Վերջապես, այդ օրերուն էր, որ հայության պետական ղեկավարությունը որդեգրեց ազատ, անկախ և միացյալ Հայաստանի քաղաքական թափանանքը, որին փրև գդակ փոխանցվեցավ հաջորդ ելույթներուն, հոգ չէ 20-ական տարիներին այդ գործընթացին անկախությունը։ Մեկ խոսքով, ծնունդ առած Հայաստանի Հանրապետությունը գազմավորեց ու հունավորեց մեր նոր թիմակիցը, որուն վրա նորքի ձեր ու իրագործումներ կատարելու պատկանը թողուց հաջորդ ծերունդներուն։ Այսօր գրտնակի պատճառներ ունի կբարդանալու վերջին դաստամյակներ իրագործումով։ 28 մայիսի Հայաստանը միայն պատմական անցյալին չի պատկանիր, այլ անիգա ներկայություն է մեր ներկա կյանքին ու պայքարի մեջ։ Վգա նորանգախ Հայաստան հայրենիքը, վգա ինքնիշխան Արցախը, արդարև ավարայրեն ճամփայելած քաչերուն պայքարի ազատադենչ ուղին գանչարավ Սարդարապատի մեջ։ Ճիշտ էր Փանաստեղծը, երբ կքրեր, այստեղ մի բահ գանք արան։ Այո, մեր քաչարի զինվորները այնուհետև շարունակեցին պայքարի ու ինքնապաշտպանության երթը։ Դաստամյակներ ետ գերդելու արցախյան պայքարը և վերահաստատելու Հայաստանի Հանրապետությունը։ Սարդարապատի թիմաց հարսացավ Երապլուրը, հուշարձան ներ գանգնեցան Շուշիի, Ստեփանակերտի ու արցախյան այլավաններու մեջ, բոլորն ալ ներշնչված նույն ավանդներեն, բոլորն ալ գերդված ազատադենչության, ինքնապաշտպանության, հայրենիքի ու սեփական թիմակիցի պահպանման խրոխտանքեն։ Եկեք ուրեմն միասնապար մայիսյան հաղթանակով ներշնչված Հայաստանի Հանրապետության կոդեբնդված մեր սեփական կյանքերուն մեջ վերանորոգենք մեր հայրերեն ժառանգված մեր հավատքը, մեր քաջության թարավոր ուղտը, նորահաս սերունդներուն փոխանցենք հավատքի ու հայրենիքի, սեփական պետականության բարբանման, հայկական բոլոր հողերուն դիրություն ունելու նվիրական պատգամը։ Թող օրդնյալը լան վասն հայրենիաց պայքարով ու նահատակով մեր բոլոր քաչերուն և հերոսներուն հիշատակը։ Տեղեկացուցած էինք, թե գիրագի 18 մայիսի հետ միջօրեին առաջնորդ սրբազանը նախակահեց Վահան Եվանուշ Շամլյան ազգային վարժարանի Հակոբ և Հիլդա Բաղդասարյան մարզասրահի բացման արարողության և օրհնության, որուն ներկա գտնվեցան մարզասրահի բարերարներ Տեր և Դիգին Հակոբ և Հիլդա Բաղդասարյան ամորը, Դիգին Ջեսիկա Վարդուկյանը, որ իր ամուսնույն Վահրամի հիշադակին բարերարություն կատարած էր և հովանավորած մարզասրահի նախամուդի բաժինը։ Ներկա էին նաև բարերարներուն ընտանիքները իրենց հարազատներով, ազգային վարժարաններու խնամակալ մարմնի ներկայացուցիչը, Գլենդելի քաղաքապետարանի անդամներ, շրջանի միությանց ու գազմագերբությանց անդամներ ու ներկայացուցիչներ և Շամլյան ազգային վարժարանի մեծ ընտանիքը։
Փարիկա լուստի խոսք փոխանցեց մարզասրահի հանքանագային հանձնախումբի անդամ Դիար Ռաֆիկ Հենդիրջյան, Աբասերդի խոսք արդասանեց վարժարանի դնորեն Դիար Վասկեն Մադենյան և գադարեց հուշանվերներու դվչություն։ Աբա առաջնորդ սրբազանը իր պատգամը փոխանցեց և գադարեց աղուհացի օրդնությունն ու մարզասրահի բացման արարողությունը։ Առաջնորդ սրբազանին կընկերանար արժանապատիվ Վդերգոմիդաս քահանա Թորոսյան։ Your Eminence, dear guests, friends, ladies and gentlemen, on behalf of the administration, I bid you all welcome to this wonderful, wonderful event. Look at this nice day, only in Southern California, right? Okay, and this is a memorable day for our school and our community. And to think that only just a few years ago, when we first started this project and shared the idea with some of our friends, people said, you guys are crazy. How are you going to raise $1.5 million in this terrible economy? But we did it. We did it with everybody's help, with our benefactors, with our community, and with a group of very dedicated volunteers, committees, and so forth. So thank you all very much for being here. Urvor Tserkansane Honal Tsersida Togala. Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի այս խոսքը ամբողջությամբ իրականություն է մանավանդ այսօր, որովհետև ցերքանցերը մեր աշակերտներն են, և որովհետև ցերքանցերը և մեր քանցերը մեր աշակերտներն են, ցեր և մեր բոլորին սրդերը մեր աշակերտներու աբակայի մեջ կկետրոնանան, համաձայն ենք։ Ուրեմն այդ քանցերուն համար մեծ ծափահարությունը։ Եվ այսօր տեսիլքը իրականություն դարձավ, այսօր հավաքական և միասնական աշխատանքը իր վդուղը ստացավ, արդյունքը ստացավ, այսօր մեր նվիրյալ հայորդիներու, մեր բարերարներու, նվիրադուներու զորակցությունը իր արդյունքը տեսավ, այսօր մեր ծնողներու զոհողությունը իր արքասիք ունեցավ, այսօր մեր ուսուցիչներու, սիրելի բարոն դնորենին, բարոն Մադելյանին, ծնողահաշտական մարմնին, ջիմ քմիթին և բոլոր նվիրյալներուն հավաքական ջիքը և աշխատանքը հաջողությամբ բսակվեցավ, իդես Հակոբ և Հիլդա Բաղդասարյան մարզարանի շինության։ Բոլորիդ բարձի գադարսիրելներ, օրհնյալ լավ։ Հետևաբար ես անգամ ևս գորհնեմ բոլոր նվիրյալները, բոլոր նվիրադուները և վարժարանի մեծ ընտանիքին բոլոր գամավոր աշխատողները, որոնք նշվեցան, և հատկապես կուզեմ իմ քնահատանքս տալ Դիգին Ջեսիկա Վարդուկյանին իր բարեսրտության և բարարարության համար, օրդնյալ լակ Դիգին Վարդուկյան, հատուկ ծափահարությունը Դիգին Վարդուկյանին, և ամենայն սրտով մեր շնորհակալությունը, քնահատանքը և օրհնությունը դեր և Դիգին Հակոբ և Հիլդա Բաղդասարյաններուն, իրենց զավակներուն, Փիթրին, Գևիկին և ընտանիքներուն, որովհետև այս ընտանիքը, ինչպես քիչարաշ նշեցի, ձեր բոլոր ընտանիքներու նման հավատաց, գահավատա և պիտի հավատա, որ մեր քանցերը մեր զավակներն են, մեր աշակերտներն են, անոր համար իրենց և ձեր բոլորին սրդերը իրենց մոտ են, հայ գրթական օջախի մոտ են, հավաքական մեր կյանքի մեջն են և հայության սրդի մեջն են։ Օրդնյալ լակ բոլորը և Աստված բոլորիս բարգևեմ մեր բոլոր երազներուն իրագործումը և հաջողությունը։ Շնորհավորություններ։ Chelly Barrow, you.
Հիմնադեր, ըզհացն, զաղն եւ ճուրն հաստատությանս Վահան Եվանուշ Շամդյան ազգային վարժարանից, այժմ եւ միշտ Հավիդյանս Հավիդենից ամեն։ Ամեն, ալելույա, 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 օր նեսի եւ բաբա նեսի, Հագոբ եւ Իլդա Բադասարյան, Մարզասրա, այս նշանա Սուրբ Խաչիս եւ Սուրբ Ավետարանաս եւ Աղուրը շնորի համբամբոր եւ որդվո եւ օդվույն սրբով, այս է միշեվ Ավիդյան Սավիդենից Սուրբ Խաչի ծաղաչես ցուցտես իսովապը եսը մեզի մեղած եւ Գեծուս է շնորհիվ օրհնության յուրով ամենակալ Տեր Աստված մեր Գեծու եւ օրհնյա Բաբանի Չեւս հավատացելով Քրիստոս Աստված մեր Բահիա Բաբանյա եւ օրհնյա ըզ նորոգ գարության մարզացրահան Հագոբ եւ Հինդա Բադասարյան ըզ նվիրադուս ամենայն փայրերարս եւ ըզ մեզ ընտանիքն Բան Եվանու Շանդյան ընտանիքի ընթովանյա սուտի բարձվա խաշիպ քաղաքության։ Բրգի ազատյա հերևել Եվաներու տշտամիած, արժանավոր Յակովության փարավորս կեզ ընթորյալ ընցրպող կույս, այի ժմ եմիշև Հավիդյանը Սավիդենից ամնան։ Ապարեցեք! Օրնյա դեր հոգևոր օրհնությամբ Ջեսիկա Վարդուկյան ներնասրահան մարզասրահից ընթովանյա Սուրբ եւ Բարձրագույն Խաչիկովի խաղաղության այժմ եւ միշտեւ Հավիդյանս Հավիդենից ամեն Բաշտոնական արարողությանց ավարդին ներկաները արիթը ունեցան վայելելու Հագոբ եւ Հիլդա Բաղդասարյան մարզասրահը։ Վարժարանի աշակերտները առաջնորդությամբ մարզասրահի բարերարին առաջին անգամ ըլլալով նորագարույց մարզարանին մեջ ներկայացուցին բասկետբոլի խաղը։ Շարունակենք լուրերու հաղորդումը։ Այսօր գիրագի գեսորը ետ ժամը 3-ին մինչև երեգոյան ժամը 9-ը դեղի բիդի ունենա հայ թադի ինը բաստ պատկերասպրային 5-րդ թելեթոնը մեկ ազգ, մեկ թատ և մեկ աբակա նշանապանով։ Հայտնենք, որ թելեթոնի բացման հայդակրին Թեմիս Փարեչյան առաջնորդ սրբազանը իր օրդնության խոսքն ու գոչ պատգամը պիտի ուղե հայ ժողովրդին վստահություն հայտնելով, որ անոնք թելեթոնին իրենց աջակցությունը պիտի բերեն հայթադի աշխատանքներուն։
Քրեսենտ Հովիդի Հայաստանից Արաքելական Եկեղեցվո Փաստիարակչական Հանձնախումբի Թասախոսությունը դեղի բիդի ունենա Հարաչիգա Գիրագի 8 հունիսին Գեսորեյդ ժամը 1-ին ազգային առաջնորդարանի Դիքրան եւ Զարուհի Դերղազարյան սրահին մեջ։ Ձեռնարկը նվիրված է հայ դարեցներու դարվան։ Ելույթ պիտի ունենան լարկ երաժշտանոցի ուսանողները։ Մուտքը ազատ է։ 5-7-ի 29 մայիսին համբարձման դոնին Արավոտյան ժամը 10-ին հանդիսաբերությամբ առաջնորդ սրբազան հոր Սուրբ Պադարակ մատուցվեցավ Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Սուրբ Պադարակը մատուցեց Փասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո հովիվ Արժանապատիվ Տեր-Ողոս քահանա Բալթայան։ Պադարակեն վերջ ժամը 11:30-ին ճաշկերույթ մտեղի ունեցավ Գլենդելի Ռենեսանս ճաշասրահին մեջ, որ կազմակերպված էր ազգային առաջնորդարանի Դիգնաց Օժանդակ մարմնին կողմէ։ Համբարձման այս ձեռնարկը գվայլեր առաջնորդ սրբազան հոր հովանավորությունն ու ներկայությունը։ Ձեռնարկին հյուրընկալությունը ստանցնած էր թեմիս բարերարուհիներեն Դիգին Նվեր Սամվելյան $10,000 արադացեր նվիրադվությամբ։ Կորզատրվեցավ քեղարվեստական Հաջելի Հայդակիրմը, հանդիսավարներ Դիգնաց Միության անդամ Դիգին Վարդուկ Ավետիքյան, գազմի անդամներեն Դիգին Սոսի Բերհուդյան, Օրվան Փանախոսներ եւ խոսեցավ համբարձումի մասին։ Օրվան Մեծակույն Անագնգալը հանդիսացավ ազգային առաջնորդարանից նվիրադուներեն Դիգին Ալիս Նավասագյանի $25,000 իշխանական նվիրադվությունը։ Առաջնորդ սրբազանը իր օրհնության խոսքով քնահանդանք արձանագրեց Դիգնաց Օժանդակ Մարմնի Ժրաչյան անդամներուն եւ հատուկ շնորհակալություն հայտնեց օրվան հյուրընկալ Դիգին Սամվելյանին եւ Դիգին Նավասարգյանին, ինչպես նաեւ բոլոր նվիրատուներուն եւ ներկաներուն։ Մարամասությունները հարաճիգային։ 5-7 մայիս 29-ի հետ միջօրեին առաջնորդ սրբազանը ընդունեց այցելությունը Լոս Անջելեսի Քավարի վերահսկիչի պաշտոնին թեգնածու Դիարբաբի Շրայվերին ստանալու առաջնորդ սրբազան հոր օրհնությունները, նախքան հունիս 3-ին գայանալիք ընտրությունները։ Դիար Շրայվերին կընկերանար ազգային առաջնորդարանի սփարերարներեն Դիար Էդի Գրբոյան։ Այցելությունը արիթ հանդիսացավ փոխադարձ ծանոթացման և քաղութային զանազան հարցերու շուրջ կարծիքներու փոխանակման։ Առաջնորդ սրբազանը իր բարեմաղթություններն ու հաջողության մաղթանքները փոխանցեց Դիար Շրայվերի հարաճիգա ընդրությանց և անոր աբակա ծրագիրներուն համար։ 3-7-ի 27 մայիսին հայ 3 հարանվանությանց առաջնորդներուն հերթական հանդիպումը դեղի ունեցավ հայ ավետարանական եկեղեցիներու միության Քրասենյագին մեջ Գլենդել։ Ժողովին իրենց մասնակցությունը բերին թեմիս բարեխնամ առաջնորդ սրբազան հայրը, արևմտյան թեմի առաջնորդ քերաշնոր դեր Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը, հայ կաթողիկե համայնքի Հյուսիսային Ամերիկայի առաջնորդ քերաբայծար Միքայել եպիսկոպոս Մուրադյանը եւ հայ ավետարանական եկեղեցիներու միության հոգևոր հովիվ վերաբադվելի Հոսեփ Մաթոսյանը։ Քննարկվեցան քաղուտը հուզող հարցեր, մասնավորապես ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչման ծրագիրները։ Ժողովենիետ առաջնորդները սիրո սեղանի շուրջ հյուրընկալվեցան վերաբադվելի Մաթոսյանի կողմէ։ Ուսումնական 2013-2014 տարեշրջանը արդեն հասած է իր ավարտին։ Հաջորդող շաբաթներուն տեղի պիտի ունենան մեր թեմի ազգային վարժարաններու ամավերջի հանդեսները առաջնորդ սրբազան հոր հովանավորությամբ։ Առաջնորդ սրբազան հայրը անցամ կամ ներկայացուցիչներով պիտի ընդառաջի դնորենության ծրավերներուն։ Հայտնենք, որ այս շաբաթներու ընթացքին տեղի ունենան նաև Թավթյան Մարիամյան գրթական հաստատության ամավերջին հանդեսները։ Առաջնորդ սրբազանին դնորինումով քահանահայրեր ներկա գլան հանդեսներուն և գփոխանցեն սրբազանին հաջողության մաղթանքներն ու օրհնությունը։ Նախաձեռնությամբ Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո Հովիվին և Հոգապարծության Գիրագի 18 մայիսին Սուրբ Պադարակենիետ 15-րդ տարին ըլլալով
ընդունելություն մտեղի ունեցավ եկեղեցվոս սրահին մեջ Իբադի Ֆրեզնոյի շրջանի երկրորդական վարժարաններու և քոլեջի հայ շրջանավարտներուն։ Հանդիսավարներ եկեղեցվո երիտասարդաց խմբագի անդամներեն Ռաֆի Աբկարյանը, Փանախոսներ Ֆրեզնո Պասիֆիկ համալսարանի նախակա Դակտոր Փիթ Մենհարես, ան շնորավորեց շրջանավարտները և հաջողություն մաղթեց իրենց աբակա աշխատանքներու մեջ։ Սեղաններու օրհնությունը գադարեց և սրդի խոսք փոխանցեց Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո հոգևոր հովիվը արժանապատիվ դերվահան քահանա Գոստանյան։ Ծերնարգին նպատակն է քնահադել ու քաչալերել հայ շրջանավարտները և զանոնք ավելի մոտեցնել մեր եկեղեցվո ու համայնքին։ Քեղարվեստական հայդակրի բաժինով ելույթ ունեցավ շրջանավարտներեն Վարդի Համամջյանը։ Ծերնարգի ավարտին շնորհավորանքի քնահատակիրներ հանձնվեցան 18 շրջանավարտներու։ Հովանավորությամբ և ներկայությամբ առաջնորդ սրբազանհոր չորեքշաբթի 21 մայիսի երեկոյան Պասադինայի հայ գետրոնին մեջ տեղի ունեցավ Պասադինայի Պետական Երկրորդական Վարժարաններու հայ շրջանավարտներու քնահատանքի հանդիսությունը։ Այս տարի սույն հանդիսության նաև հրավիրված էին և հատուկ քնահատանքի արժանացան Պասադինայի Սեփական Ամերիկյան Երկրորդական Վարժարաններու հայ շրջանավարտները։ 25-րդ տարին ըլլալով ծերնարգը կազմակերպված էր Պասադինայի Սուբսարքիս Հայաստանյաց Արաքելական Եկեղեցվո հովիվին և հոգապարծության կողմէ։ Առաջնորդ սրբազանը շրջանավարտներուն պատկանումը ուղղելով քնահատանքով արտահայտվեցավ անոնց արձանագրած հաջողության մասին և հորդորեց զանոնք ծառայել մեր եկեղեցվո ու հավաքական կյանքին։ Հանդիսավարներ Լոս Անջելեսի քաղաքապետարանի անդամ Փոլ Գրիգորյանի օգնական Սահակ Եդալյանը, իրակորձվեցավ քեղարվեստական հայդակիր։ Հոգապարծության խոսքը փոխանցեց Դիար Հովսեփ Գիրագոսյան։ Փանախոսներ Սիերա Մադրե քաղաքի քաղաքապետ Ջան Հարաբեդյան։ Կատարվեցավ աշակերտներու բարգևադրում և նվերներու դվչություն։ Սուրբ Սարգիս եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Բողոս քահանա Բալթայանի աղոթքով ծերնարգը հասավ իր ավարտին։ Սիրելի աշակերտներ, այսօր վստահ եմ, դուք բոլոր դալ ուրախ և հպարտ եք, երբ երկրորդական վարժարանի շրջանավարտ կլաք, իբրև լավ աշակերտներ, բայց ամեն բանի առաջ Փառք Պիտակ Աստուծո ձեզի բարգեված իր կյանքին շնորհքներուն և հարիքներուն համար։ Եվ երկրորդ, շնորհակալ պիտակ ձեր ծնողներուն, իրենց ծիրույն, իրենց քուրքուրանքին և իրենց ձեզ դվաստաս երագության համար, և զուգահեռ ապար պետք է շնորհակալություն հայտնեք ձեր ուսուցիչներուն և ձեր տնօրեններուն։ Մեր մաղթանք և աղոթքը պիտի լա, որ որքան հասակով աջիկ և մեծնակ, այն կալ Աստծո շնորհքով և նաև կյանքի փարոյական սկզբունքներով աջիկ։ Ընդրեցեք լավը, ընդրեցեք փարին, ինչ որ ձեզի պիտի առաջնորդի հաջողության, ապա հով գերբով, որպեսի նախ թուք հպարտելաք ձեր աբակայով և ապա մեր շրջապատը եկեղեցին և ազգը։ Օրհնյալը լակ, շնորհավորություններ աշակերտներ, ծնողներ աչքերնիտ լույս, and God bless you all once again, congratulations to you all. Աստված օրհնեցեք։ It's my pleasure to be here tonight on behalf of the city of Pasadena to extend congratulations and best wishes to our special graduates that we're honoring tonight. Thank you.
I know the mayor wanted to be here tonight. He was unable to be here, but I'm happy to bring greetings from him and from City Hall, and to tell you, I think this is, well, 2 years ago we didn't have it. I think I've been to this event every year since I've been elected, and it's really come close to my heart because I love to see how much you honor and recognize your sons and daughters on this special occasion. So again, to the graduates, congratulations. I want you to keep a couple things in mind, five principles that should get you through no matter what the choices that you make are. One of them is seize the day. Every day that you're in college, make it the best day of your life. Make sure you don't waste it. The second is don't be afraid to fail. Try things that are very hard for you. Try things that feel difficult, that aren't comfortable. Do what you think is right in your heart and in your gut, and if it feels right to you, go after it. To my second point about all of us being Armenian, I think it's important for you as you go to this next step in your life to keep in the back of your mind who you are and that you remember that no matter what you do, where you go, you are who you are and no one's gonna change that. No one's gonna change the fact that you are Armenian and you came from here. You need to remember here, you are the future of the Armenian community. Everything you do to make yourself proud makes us proud, makes everyone in this room proud, makes your parents proud. When you do something bad, it makes all of us hurt. It reflects on the rest of the Armenian community. The fact is, all of you could do all of those things. You could all do those things. It's just a matter of making the right choices. And when you do that, think of everyone here and think of all the people that love you. You have a very big support network, and they're always going to be here for you. Congratulations. Enjoy this time, and I thank you for being here. The one thing I'd like to add to that is a lesson I've learned in my life is what really makes you happy in life is your personal relationships. So I hope that whatever you do to prepare yourself for career and success in your life, that you tend to your personal relationships, particularly with your family, because they'll be with you always. So I wish you the very best and congratulations and thank you to the community who sponsored this event. Գազմագերբության Պասադինայի սուբսարկիս եկեղեցվո հովիվին և հոգապարծության ամառնային արձագուրդի ընթացքին Սուրբ Գրային թբրոց պիտի ունենա սուբսարկիս եկեղեցին, որ նախատեսված է 16 հունիսին 11 հուլիսին, երկուշաբթիեն ուրբաթ օրերը, առավոտյան ժամը 9-ին, կեսօրը վերջ ժամը 2-ը։ Հավելյալ տեղեկություններու համար այցելել եկեղեցվո գայքեչը saintsarkis@sbcglobal.net և կամ հերացայնել եկեղեցվո գրասենյակը 626 կոդով 793
2909 TV-ին։ Նմանապես Orange County-ի Սրբոց Քարասնից մանգանց եկեղեցվո գիրակնորիա թբրոցը ու երիտասարդական խմբակը գազմագերված են Սուրբ Կրային թբրոց, որտեղի պիտի ունենա Հովնանյան համալիրին մեջ 21-ին 24 հուլիսին, երկուշաբթիեն 5-7 օրերը, արավոտյան ժամը 9-ին, կեսօրեվերջ ժամը 3-ը։ Հավելյալ դեղեցության ցամար այցելել եկեղեցվո Գայք Էջը 40manuk@yahoo.com եւ կամ հերացայնել եկեղեցվո Քրասենյակը 714 կոդով 839-77-29 TV-ին։ Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմայր տաճարի հովիվներուն եւ հոգապարծության հովանավորությամբ եւ 30-րդ տարին ըլալով կգազմագերպվի երիտասարդաց խմբակի ամառնային Camp Shining Light Panaguma, որտեղի գունենա Angeles Oaks շրջանի Panagavairin մեջ եւ գտեւե 1 շաբաթ գիրագի հուլիս 13-ին մինչեւ շաբաթ 19 հուլիս։ Մասնակցողները գեհեդևին գրոնական թասավանդությանց, Սուրբ Կրային ընթերցումներու, շարագանի ուսուցումներու, ինչպես նաև անոնք արիթը գունենան գադարելու արդաթասարանային և ցերային աշխատանքներ։ Հավելյալ դեղեցություններ ստանալու համար հերացայնել Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմայր տաճարի Քրասենյակը 323 կոդով 727-1113 TV-ին։ Շաբաթ 17 մայիսին Ղբդի ուղափար համայնքի Սանտա Մոնիկայի Սուրբ Պետրոս եւ Սուրբ Պողոս եկեղեցվո մեջ տեղի ունեցավ ուղափար եկեղեցիներու 7-րդ տարեկան միօրյա հավաքը։ Դարեկան հերթականությամբ տեղի ունեցող Օրթոդոքս Փարապանության օրվան այս հավաքը կմեկտեղե ուղափար եկեղեցիներու հոգևորականները, որոնց մեջ յուրաքանչյուրը արարողությանց կմասնակցի իր լեզուով, ներգայացնելով իր եկեղեցական շարականներն ու հոգևոր երկերեն փունչմը։ Մասնագիտներն են հայաստանյաց արաքելական Ղբդի, ասորի, ռուսյո, անդիոքի, եթովբյո, ռումանյո եւ ուկրանյո ուղափար եկեղեցներու ներգայացուցիչները։ Թեմիս բարեխնամ առաջնորդ սրբազան հոր դնորինումով եւ ընդառաջելով դրված հրավերին, Ասկային առաջնորդարանի լուսավորիչ երջախումբը մասնակցեցավ հավաքին խմբավարությամբ Լա Կրեսենտայի հայաստանյաց արաքելական եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերղևոնդ քահանա Կիրազյանի։ Հետևինք երգեցողության։ Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոս Քիրքի 104-րդ գլուխի 24-րդ համարով, որ գսե. Ինչքան բազմազան են քորձերդ դեր, զանոնք փոլորը իմաստությամբ ըրերես, աշխարը լեցուն է ստեղծածներովդ։ Սիրելիներ, ցեզի գմախտենք փարիկներով լեցուն շաբաթմը, աստված փոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։